Վերջին օրերին համացանցում ակտիվորեն քննարկվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ֆեյսբուքյան գրառումները, որոնցում մասնավորապես նա կոշտ ու կոպիտ է խոսում եկեղեցիներում տիրող իրավիճակի, քահանաների, եպիսկոպոսների մասին։ Նշենք նաև, որ վերջերս Նիկոլ Փաշինյանը գրառում էր արել՝ սրբազաններից մեկին ուղարկելով քեռու կնոջ մոտ։ Սա թերևս դարձել է և համացանցում քննադատությունների, և մեմերի առիթ։ Համացանցը քննադատում է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, նշելով, որ այս պահվածքը հարիր չէ վարչապետին, և որ նա սխալ է անում, երբ ֆեյսբուքյան հարթակում խոսում է եկեղեցու մասին նման կերպ։ Դե իսկ վարչապետն էլ իր կողմից նշում է, որ պետք է եկեղեցիներում տիրի կատարյալ մաքրություն, ով ինչ ավելորդ իր ունի, չպետք է բերի և դնի եկեղեցու մի անկյունում։ Հայ հայտնիներից շատերը ևս այս թեմային արձագանքել են։ Նրանք շատ կոշտ են խոսել վարչապետի մասին, հայտնելով, որ սխալ է նման վերաբերմունքը եկեղեցու և եկեղեցու սպասավորի նկատմամբ։ Երգչուհի, դերասանուհի Նարինե Մկրտումյանը երեկ 24 News-ի տաղավարում հարցազրույցով է հանդես եկել, ով ևս խոսել է տվյալ թեմայի մասին։ Նարինեն իր խոսքում նշել է. «Երկրի ղեկավարն իրավունք չունի այդպես գրել, անկիրթ ու տգետ մարդկանց ես տանել չեմ կարողանում»։ Այդպիսով դերասանուհին ևս քննադատել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի պահվածքը, գրառումներն ու վերաբերմունքը եկեղեցու և սպասավորի նկատմամբ։ Նարինեն իր խոսքում նշել է. «Մենք միասնական չենք, դրա համար էլ այս վիճակում ենք, պետք է մեկ ուժ, որի շուրջ պետք է համախմբվենք, միայն այդպես կարող ենք այս հարցին լուծում տալ։ Ես չեմ պատկերացնում, որ կարելի է եկեղեցուն անպատվել, չեմ պատկերացնում, որ կարելի է եկեղեցականին անպատվել, բաներ կան, որ չի կարելի։ Չի կարելի քրիստոնեությունն առաջին ընդունած ժողովրդին, եկեղեցու սպասավորին ի լուր աշխարհի այդպես վիրավորել, եթե անգամ կա թերություն»։ Նշենք նաև, որ ավելի վաղ այս մասին ուղիղ եթերով էր հանդես եկել երգչուհի Շպրոտը։ Երգչուհին, ով մշտապես խոսում է երկրում տեղի ունեցող մի շարք իրադարձությունների մասին, այս անգամ ևս չի կարողացել լռել և իր խոսքն ու դժգոհությունն է արտահայտել վարչապետի գրառումների և դրա շուրջ առաջացած քննադատությունների ալիքի մասին։ Մի հատ բան եմ ուզում հասկացնեմ ձեր բութ ուղեղներին։ Երբ որ ասում եք եկեղեցին այսօր դարձել է ու վատ բառ, հա։ Եկեղեցին, եկ եղիցի, արի ու մնա։ Ինքը Հիսուս Քրիստոսի սուրբ մարմինն է։ Մարդիկ, եկեղեցու մարդիկ, իրանք մեղավոր մարդիկ են։ Հա, եկեղեցու անդամը, ինքը գալիս է եկեղեցի, որպեսզի մաքրվի։ Հիսուս չեկավ արդարների համար, Հիսուս եկավ մեղավորների համար։ Այդ սուրբ մարմնին, այդ բառը, երբ որ ասում եք այսօր եկեղեցին փչացել, դուք իրավունք չունեք նման բան ասեք։ Դա շատ մեծ մեղք է։ Դու կարաս ասես, որ այս անձնավորությունը ոնց որ թե մեղքի մեջ է, չնայած մենք էլ մենք չենք դատում, չէ, Աստված գիտի ով ինչ մեղքի մեջ է, բայց դու կարաս ասես, որ չգիտեմ, այս քահանան, օրինակ, չես կարա, բայց ասենք թե, ասես այս քահանան լավ չի աշխատում, իր գործը լավ չի, դու չես կարա ասես եկեղեցին լավ չի աշխատում։ Դու կարաս ասես այս անձնավորությունը չի պահում Աստծո պատվիրանը, բայց դու չես կարա ասես համատարած կոմենտների մեջ այսօր եկեղեցին փչացել է, դարձել է եսիմ ինչ։ Նամանավանդ երբ որ դու երկրի ղեկավար ես, դու գոնե պիտի իմանաս այդ տգետ, ուրիշ բառ չկա, որ եկեղեցին դա Հիսուս Քրիստոսի սուրբ մաքուր մարմինն է, որտեղ մենք մեղավորներս գնում ենք, ապաշխարում ենք եւ մաքրվում ենք։ Եւ ամեն անգամ ապաշխարելով, պրոցես է դա, դու ամեն անգամ մի քիչ, մի քիչ, պուճուր, պուճուր մաքրվում ես ու մոտենում ես Տիրոջը։ Եկեղեցին սուրբ է, որտեղ Հիսուսի արյունն է թափվել։ Մենք այդտեղ հաղորդություն ենք ընդունում։ Մենք հաղորդակցվում ենք Հիսուսի մարմնի եւ արյան հետ, այդ սուրբ տաճարում դու նման արտահայտություն չես կարա անես։ Ու մի բան կարամ ասեմ, այն մարդիկ, ովքեր, ես չգիտեմ հիմա ովքեր են նայում, այն մարդիկ, ովքեր այս վիդեոների տակ ծափեր են դրել եւ գրել են, ճիշտ է ասում, ամոթ ձեզ։ Ամոթ, որ դուք տգետ եք, որ դուք չգիտեք ձեր պապերը ինչի համար են պայքարել։ Վերցրեք, Աստվածաշունչը կարդացեք սրբերի գրականության հետ միասին, որ հասկանաք ինչի մասին է Աստվածաշունչը, Կտակարանը, որ հասկանաք, թե առաքյալները մեզ ինչ են սովորացրել։ Որ հետո նոր կոմենտ գրեք, ասեք ճիշտ է ասում։ Ամոթ քեզ, հայ ժողովուրդ, որ դու համաձայն ես այս անտիխրիստի հետ։ Ամոթ։ Հիասթափված եմ քեզանից։ Եկել եմ նկարահանման վայր, պարզվեց ամբողջ նկարահանման անձնակազմն ա շոկի մեջ, բոլորը քրիստոնյա են, մեծամասնությունը առաքելական եկեղեցուց են, եւ շվարած նստել ենք, որ գիտենք, որ մենք մեզ պիտի քրիստոնյային վայել, հա, պահենք, Քրիստոս ոնց կվարվեր, եւ մեր պապերը ոնց են վարվել թշնամու հետ։ Երբ թշնամին մտել է մեր երկիր եւ փորձել է մեր սրբությունները մեր ձեռքից վերցնի, մենք թշնամուն ինչ ենք արել։ Մինիմալ լարել ենք, մորթել ենք, եթե կարացել ենք, հա, այսինքն եթե սրբությանդ կպնում են, ընտանիք, երբ որ վտանգը արդեն եկե հասել է քեզ, դու ինչ ես անում, պաշտպանվում ես զենքով։ Ես ասում եմ, սա Աստծո շնորհքն է, որ այդ մարդը դեռ ինքը շնչում է։ Եվ իմ երկիրը կրակներ չի թափում երկնքից։ Երկրի ղեկավարի նման արտահայտությունները կարան անեծք բերեն պրոստը մեր երկրի վրա։ Հասկանում եք, պատիժ, այդ Աստծո շնորհքն է, որ այսքան հələ այդքան չենք պատժվել։ Հա, սենց ասեմ, պատժվել ենք, բայց հələ ունենք հող, հələ ունենք սահման։ Բայց իմ պապերը թշնամու հետ ոնց են վարվել։ Գրեք մի հատ կոմենտներում մեր պապերը, երբ որ թշնամին եկել է մեր սրբությունները, մտել է մեր եկեղեցիները, ինչ են արել, քահանայից, մանուկից, զինվորից բռնած ինչ են արել, լոմով լարել են, եթե զենք չեն ունեցել։ Բա այսօր այս մարդը եկել է իմ սրբություններին է կպնում, ես իրան ինչ եմ անում հիմա։ Տակը ծափեր եմ դնում, ասում եմ, ապրես, ճիշտ ես ասում։ Դուք հասկանում եք, դուք հասկանում եք, մենք ուր ենք հասել։ Որ եկել են քո սրբությանը կպնում են, կապ չունի, որ ինքը ազգությամբ հայ է, հեչ կապ չունի։ Ինքը քո սրբությանը կպել է, դու տակը ծափեր ես դնում, բայց քո պապը դրա համար պայքարել է, լարել է թշնամուն։ Լոմով։ Հիմա այս մարդը ազգությամբ ասում են հայ է, եւ բոլոր մարդիկ, ովքեր իրա կողքն են, իրան շատ իրա նման են մտածում, համակարծիք են։ Այսինքն այս մարդիկ թշնամի դարձան մեզ, լինելով հայ, իմ համար էս շատ ցավոտ է։ Պատիժը ձեզ երկնքից է գալու։ Մեկը գրել է, պիտի աղոթենք մեր թշնամիների համար։ Իհարկե մենք աղոթում ենք, բայց մեր պապերը մենակ չէին աղոթում։ Մեր պապերը լոմերով լարում էին իրանց։ Այդ լոմերով այդ նուրբ եմ ասում։ Ես կարդացել եմ Եղիշեն։ Եթե Աննա Հակոբյանը Եղիշե չի կարդացել, մի հատ խորհուրդ եմ տալի Աննա Հակոբյան, մի հատ Եղիշե կարդա, նայիկ հոգևորականը ոնց էր թշնամին լարում են, այն թշնամուն, ով փորձում էր մտնել մեր եկեղեցի։ Երեխեքը, ջահելները ոնց էին թշնամու հետ վերաբերվում։ Եղիշեի Վարդանանցի գրքի մեջ պրոստը մի հատ կարդացեք, էլի։ Մի հատ տեսեք, մենք թշնամին, ով որ մեր սրբություններին կպել է, մենք ոնց ենք վարվել։ Մենք գիտեք խի ենք խեղճանում, որ մեր միջից է։ Այն որ չգիտես ինչ անես։ Մեր միջից հելել է ու իմ սրբություններին է կպնում։ Ոնց որ թշնամիդ քո, ասենք, չգիտեմ, աղբերդ լինի, մամատ լինի, պապատ լինի, այն որ շվարել ես, չգիտես ինչ անես։